Տիրոջը այսօրվա համար։ Շնորհակալ եմ, որ Աստված հնարավոր դարձրեց ձեր մեջ լինել, եւ ես ամեն անգամ այսպիսի հնարավորության դեպքում իմ գոհությունն եմ հայտնում Աստծուն, որովհետեւ սա իսկապես մեծ շնորհք է, կանգնել Աստծո ժողովրդի առաջ եւ Աստծո խոսքով բաժնեկցել։ Ես սկսելուց առաջ երկու համար կարդամ, հետո կսկսենք։ Առաջի Հովանու թուղթ, 4-րդ գլխի 7 համարից մինչև գլխի վերջը կարդամ։ Սիրելիներ, իրար սիրենք, որ սերն Աստվածանից է, եւ ամեն ով որ սիրում է, Աստվածանից է ծնված եւ ճանաչում է Աստծուն։ Նա որ չի սիրում, Աստուն չի ճանաչել, որովհետև Աստված սեր է։ Սրանով Աստծո սերն երևաց մեզանում, որ Աստված իր միածին որդուն ուղարկեց աշխարհ, որ նրանով կյանք ունենանք։ Սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ որ նա սիրեց մեզ և ուղարկեց իր որդուն քավության մեր մեղքերի համար։ Սիրելիներ, եթե Աստված այսպես սիրեց մեզ, ապա մենք էլ պետք է իրար սիրենք։ Աստուն երբեք մեկը չի տեսել, եթե իրար սիրենք, Աստված մեզանում է բնակվում և նրա սերը կատարյալ է մեզանում։ Սրանով գիտենք, որ մենք նրանում ենք բնակված և նա մեզանում, որ իր հոգուցը տվեց մեզ, և մենք տեսանք և վկայում ենք, որ Հայրն իր որդուն ուղարկեց աշխարհի փրկիչ լինելու, ով որ դավանեթ է Հիսուսն է Աստծո որդին, Աստված նրանում է բնակվում և նա Աստվածանում, և մենք ճանաչեցինք և հավատացինք այն սերը, որ Աստված ունի մեր վրա։ Աստված սեր է, և ով որ մնում է սերի մեջ, Աստծո մեջ է բնակվում, և Աստված նրանում։ Սրանով է սերը կատարյալ մեզ հետ, որ համարձակություն ունենանք դատաստանի օրումը, որովհետև ինչպես նա է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Վախ չկա սերի մեջ, այլ կատարյալ սերը հեռացնում է վախը, որովհետև վախը տանջանք ունի, բայց նա, ով վախենում է, կատարյալ չէ սիրո մեջ։ Մենք սիրենք նրան, որովհետև առաջ նա սիրեց մեզ։ Եթե մեկն ասե, թե սիրում է Աստծուն և իր եղբորն ատե, նա ստախոս է, որովհետև նա, որ իր տեսած եղբորը չի սիրում, Աստծուն, որ չի տեսել, ինչպես կարող է սիրել։ Եվ այս պատվիրանքն ունենք նրանից, թե նա, որ Աստծուն սիրում է, իր եղբորն էլ սիրե։ Ամեն։ Եվ երրորդ գլխից ուղղակի մի համար, երրորդ գլխի 20 համարը կարդամ և անցնենք խոսքին։ 18-ից որդյակներ, չսիրենք խոսքով և ոչ էլ լեզվով, այլ գործով և ճշմարտությունով։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, շատ հաճախ չի, որ կարողանում են անգամ պատասխանատուները, անգամ հովիվները, Աստծո երկարամյա ծառաները կարողանում են ընկալել քրիստոնյության ողջ բովանդակությունը։ Մեր քրիստոնյության առանցքը կազմում է Աստծուն ճանաչելը, Աստծու հետ հանդիպելը, Աստծուն ծառայելը և մարդկանց ծառայելը, որովհետև երբ որ Հիսուսին հարցրեցին, որ նա ամենագլխավոր առաջի պատվիրանը, Հիսուս պատասխանեց, սիր իր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով և քո ընկերոջը քո անձիպես, և նաև ավելացրեց, որովհետև սրանում է ամբողջանում օրենքը և մարգարեները։ Այսինքն Հիսուսն ասում էր, ձեր Աստված պաշտությունը հենց այս երկու պատվիրանի կատարմամբ է իրականանում և ամբողջանում։ Որովհետև ինչու եմ ես մասին խոսում, որովհետև այսօր մարդը կարող է իրեն թույլ տալ, եղբորը բամփասել, ատել, արհամարել, և հետո ձեռքերը բարձրացնել վերև, Տեր, ես սիրում եմ քեզ։ Երկինքն աղաղակում է, սուտ է, սուտ է, սուտ է,
Դու որ քո եղբորը որ տեսնում ես, չես սիրում, Աստծուն որ չես տեսել, ինչպես ես սիրում։ Կամ հիշում եք, երբ որ Հիսուս հայտնի առակը, ասեց թե ոչ թե առակ, այլ ներկայացրեց թե օրերի վերջում, երբ որ թագավորը նստի իր գահի վրա եւ ոմանց աջ կողմում կանգնացնի, ոմանց ձախ կողմում, ամբողջ հարցը պիտի լինի հետեւյալը. Ձերքերդ որքան բարձրացրեցիր, էական չի։ Երկերդ ինչպես երկեցիր, էական չի։ Ոչ թե ավելնորդը, այլ այնտեղ ուրիշ բանը գնահատվում։ Իմ այս փոքր եղբայրներից մեկին տեսար սոված կշտացրեցիր, տեսար ծարավ ջուր տվեցիր, հիվանդ էր, այցելեցիր։ Իմ այս փոքր եղբայրներից մեկին արեցիր, ինձ արեցիր։ Աստված երբեք սոված չի լինելու, որ դու իրան մի կտոր հաց տաս։ Նայա ամբողջ ստեղծագործությանը պահում եւ կշտացնում։ Նրանով ենք մենք ապրում, նրանով ենք շարժվում եւ նրանով կանք։ Նորից կրկնեմ, Աստված երբեք բանտում չի լինում, որ դու գնաս այցելես նրան։ Աստված երբեք օտարության մեջ չի լինում, որ դու ընդունես, հյուրասիրես։ Աստված մեզ մեր կողքին դրել է մեր եղբայրներին եւ քույրերին, եւ մեր վերաբերմունքը մեր եղբայրների ու քույրերի նկատմամբ հավասար է մեր Աստծու նկատմամբ մեր վերաբերմունքին, ոչ ավելի եւ ոչ պակաս։ Սա չի սովորացնում արդյոք մեր ավետարանը։ Ուզում եմ ասել, բոլորովին երկրորդական չի։ Իհարկե Աստված մեզ համար միշտ առաջինն է եւ ամենաբարձրը, նրան է պատկանում մեր ամբողջ երկրպագությունը, մեր պաշտամունքը, մեր նվիրումը, մեր զոհաբերությունը։ Բայց դու նորից կրկնեմ, Աստուն երբեք չես կարող մի կտոր հաց տալ։ Երբեք դու չես կարող Աստուն այցելել հիվանդանոցում։ Նա հիվանդանոցում չի լինում։ Նա քեզ սովորեցնում է քո հոգատարությունը արտահայտես քո եղբոր և քո քրոջ նկատմամբ, այնպես, ինչպես դա կանես, երբ որ իմանաս, որ Աստվածը այնտեղ պարկած։ Ամեն։ Ուրեմն, ասեմ, որ բանը կայանում է նրանում, որ իրական հարաբերությունները Աստծո հետ որոշվում է մեր այն հարաբերություններով, որ ունենք նրա պատկերը կրող, պատկերն ու նմանությունը ունեցող մարդու հետ, այսինքն դրացու հետ, անգամ դա չի նշանակում միայն եկեղեցու մարդկանց հետ, թշնամու հետ քո հարաբերությունը, քեզ սիրողի հետ քո հարաբերությունը, ուղիղ համեմատականը Աստծո հետ ունեցած քո հարաբերությանը։ Եվ այն ինչ որ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, մենք պիտի հասկանանք, որ դա ճշմարտություն է, որովհետև Աստծո խոսքը։ Ես արդեն ասեցի, եւ ոչ միայն դրացու, այլ այս փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Մի իմաստուն մարդ ասել է այսպիսի բան. Հավանաբար աշխարհը կործանվում է ոչ այնքան ցավից, որքան ցավակցության, կարեկցանքի, գտասրտության բացակայությունից, որովհետև քրիստոնյաները, անգամ քրիստոնյաները ժամանակ չունեն Աստծո պատվիրանը իրականացնեն, կարեկցանք դրսևորեն իրանց մարմնի նման մարմին ունեցողի հանդեպ։ Նորից ասեմ, Աստծո նկատմամբ մեր ունեցած սերը, հարգանքը, մենք պիտի արտահայտենք Աստծո պատկերը եւ նմանությունը ունեցող մարդուն։ Սա է պահանջում Աստված մեզանից։ Մեր վերաբերմունքը դրացու նկատմամբ, ընկերոջ նկատմամբ, դա մեր հոգևորության ապացույցն է։ Ոչ թե որքան բարձր եմ երգում, ոչ թե որքան հոգևոր եմ ինձ պահում, այլ թե ինչպես եմ վերաբերվում իմ դրացուն։ Սա որոշում է մեր հոգևորության չափանիշը, մեր հոգևորության աստիճանը։
Ուրեմն, սա շատ կարևոր հարց է, եւ ես ուզում եմ այս մասին խոսել հատկապես, ասեմ իմիջայլոց, հայտնվում ես մի եկեղեցում, որի պատմությունը շատ լավ չգիտես, որ չգիտես մարդիկ որտեղից են եկել, ուր են գնում, հոգևոր ինչ աստիճան ունես, ունեն եւ դու այդ ժողովրդին ինչ որ բան պետք է ասես, որ հասկանալի լինի իրանց, թե դու ինչ ես ասում։ Սրանից լավ մեկնակետ նոր հայտնված քարոշչին կարծում եմ չի կարող լինել։ Եվ իրար հետ մի առակ, մի պատմություն պետք է ուսումնասիրենք, եւ Աստված ինձ իմաստություն տա, որ ես կարողանամ մատչելի կերպով դա անեմ։ Շատ քրիստոնյաներ ասում են, որ փրկությունը գործերով չի, այլ հավատքով է, եւ դա բացարձակ ճշմարտություն է, բայց ճշմարտության կեսն է։ Իսկ մյուս կեսն այն է, որ հավատքով փրկվում ենք բարի գործերի համար։ Ամեն։ Մեր բարի գործերը վկայում են մեր հավատքի և մեր փրկված լինելու մասին։ Այլապես մեր հավատքը, ավետարանը կոչում է մեռած հավատք։ Կարդացեք Հակոբոսի թուղթը, համոզվեք, որ ես ինձանից չեմ հորինում սրան։ Օրինակ Եփեսացիս 2-րդ գլխի 9-10 համարներում գրված է, որովհետև շնորհքով եք փրկված հավատքի միջոցով, և սա ձեզանից չի, այլ Աստծո պարգևն է, Աստծո նվերն է, ոչ թե գործերից, որպեսի մեկը չպարծենա, որովհետև նրա ձեռքի գործն ենք Քրիստոս Հիսուսով բարի գործերի համար հաստատված։ Ալելույա։ Ուրեմն կարեկցանքը, ցավակցությունը կապված է այս պահի և մեր ձեռքում եղածի հետ, այն ամենը, ինչով կարող ենք օգնել նրան, ով դրա կարիքը ունի։ Ամեն։ Ամբողջ համաշխարային գրականության մեջ չկա ավելի վառ օրինակ կարեկցանքի, գթասրտության, բարության, ցավակցության, քան Հիսուս Քրիստոսի պատմած բարի սամարացու առակի օրինակը։ Կարդալով այս առակը մենք հասկանում ենք, որ կարեկցանքը, գթասրտությունը, ցավակցելը վերացական հասկացողություն չի, և ոչ էլ դասագրքային հասկացողություն է, որ կարելի է սովորել։ Դա ավետարանական ճշմարտություն է, կապված ուղիղ մեր հավատքի ու Աստված պաշտության հետ, որի մեջ մենք պետք է աճենք և վարժվենք։ Ամեն։ Ուրեմն, թույլ տվեք, ես կարդամ Ուկասի ավետարանի 10-րդ գլխից մի հատված։ Պատմությունը երևի գիտեք, Հիսուս խոսում էր, Փարիսեցիները միշտ ուզում էին Հիսուսին ինչ-որ բանի մեջ բռնացնեին, շփոթացնեին, և կարդանք ավելի լավ կլինի այս հատվածը, Ուկաս 10:25-ից ես ուզում եմ կարդալ։ Եվ դարձավ դեպի աշակերտներն առանցին և ասեց. Երանի այն աչքերին, որ տեսնում են, այն, որ դուք եք տեսնում, որովհետև ասում եմ ձեզ, թե շատ մարգարեներ և թագավորներ կամեցան տեսնել այն, որ դուք եք տեսնում և չտեսան, և լսել այն, որ դուք եք լսում և չլսեցին։ Եվ ահա մեկ օրինական վեր կացավ, նրան փորձելով ասում էր, փորձելով. Վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանք ժառանգեմ։ Նա էլ ասեց նրան, օրենքում ինչ է գրված, ինչպես ես կարդում։ Նա էլ պատասխանեց և ասեց, սիրիր քո Տեր Աստծուն, քո բոլոր սրտիցը, քո բոլոր անձիցը, քո բոլոր զորությունիցը և քո բոլոր մտքիցը, և քո ընկերին քո անձիպես։ Եվ նրան ասաց, ուղիղ պատասխանեցիր, այդ արա և կապրես։ Իսկ նա, որովհետև կամենում էր իր անձը արդարացնել, այսինքն բարձրացնել, իրան ցույց տալ, Հիսուսին ասաց, և իմ ընկերն ո՞վ է։ Հիսուսն էլ պատասխանեց և ասեց, մի մարդ Երուսաղեմից իջնում էր Երիքով, և ավազակների ձեռքն ընկավ, նրան էլ մերկացրեցին նրանք, և խոցոտեցին նրան, կիսամահ թողեցին, գնացին,
Եվ դիպվածով մի քահանա էր իջնում նույն ճանապարով։ Եվ նա նրան տեսավ, անցավ։ Նույնպես էլ մի ղովտացի, ղևտացի այն տեղը հասավ, եկավ, տեսավ, անցավ։ Մի սամարացի էլ, որ ճանապարհորդում էր, եկավ այնտեղ նրան տեսնելով գտած։ Եվ մոտ եկավ նրան, խոցերը փաթաթեց, վրան ձետ և գինի ածեց, Եվ իր անասունի վրա դրած տարավ նրան մի իջևանատուն, նրա համար հոգ տարավ։ Եվ հետևյալ օրը նրան, որ այդտեղից դուրս էր գնում, երկու դահեկան հանեց իջևանը, իջևանի տիրոջը տվեց եւ ասաց նրան. «Դրան հոգ տար, եւ ինչ որ ավելին ծախսանես, ես մյուս անգամ ետ դառնալիս կվճարեմ քեզ»։ Հիմա այն երեքից ո՞րն է երևում քեզ, թե ընկեր է Եղել այն ավազակների ձեռք ընկած մարդուն։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Նա որ ողորմություն արավ նրան։ Ապա Հիսուս նրան ասաց. Գնա, դու էլ այդպես արա։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես իհարկե շատ հաճախ եմ ավետարանից համարներ կարդում, հատվածներ կարդում եւ շատ եմ կարդում, հոգնեցնելու աստիճան, հոգնեցնելը ճակերտների մեջ, ավետարանից երբեք պիտի չհոգնենք։ Ասեմ ձեզ, այն քարոզիչը, որ մի կիսատ համար կկարդա ու մի ժամ կքարոզի, նրան մի լսեք։ Ես չեմ եկել իմ մտքերը, իմ պատկերացումները, իմ երևակայությունը, իմ փիլիսոփայությունը, իմ մեծ խելքը ձեզ ցույց տալու։ Ես եկել եմ ավետարան քարոզելու։ Պողոս առաքյալն ասում էր, եթե մեկը գա, անգամ երկնքից հրեշտակ իջնի և չսովորեցնի ձեզ, այն ինչ որ մենք ենք սովորեցրել, մի ընդունեք, թող նզովյալ լինի։ Ավետարանը մեր ամեն ինչն է, ավետարանը մեր բարձրագույն հեղինակությունն է, ավետարանը Աստծո գրված խոսքն է, և ավետարանից դուրս մեզ ոչինչ պետք չի։ Ավետարանը և միայն ավետարանը։ Բայց անցնենք այս հատվածի ուսումնասիրմանը։ Հարցրեց, ով է իմ դիմացինը, ով է իմ դրացին։ Ասեմ, այդ ճանապարհը շատ վտանգավոր ճանապարհ էր։ Շատ շատերն էին այդ ճանապարհին հարցակման ենթարկվում։ Այս առակով Հիսուս թույլ չտվեց, որ այն օրենքի ուսուցիչը վերացական վերաբերվեր այս շատ կարևոր հարցին, որ հավանաբար այս մասին խոսելը իրանց զրույցը չէր։ Նա ուղղակի չէր ուզում տեսակետ լսեր Հիսուսից, նա ուղղակի փորձում էր Հիսուսին։ Հիսուսն ուզում էր սովորեցնել, որ կարեկցանքը, գտասրտությունը, եղբորը սիրելը կապված է ծախսի հետ, կապված է ժամանակի հետ, կապված է քեզ վտանգելու հետ։ Ես հիմա կասեմ, ինչ նկատի ունեմ։ Այո, անհնար է, եթե ուզենաս մի հիվանդի օգնության հասնես, գոնե քո մեքենայով պետք է հիվանդանը ստանես։ Իհարկե, այստեղ ես հասկանեմ ուրիշը, ամբուլանսը պետք է տանի, հասկացանք։ Բայց սա վերջի հարյուրամյակի իրականությունը։ Մարդկությունը վերջի հարյուրամյակում չի հայտնվել պատմության թատերաբեմում, այլ սրանից 6000 տարի առաջ, որտեղ էշը լավագույն ամբուլանսն էր։ Հասկանում եք, ուրեմն, անցավ քահանան, նայեց, տեսավ, նա վստահ չէր, որ այդ մարդը կենթանի է, որովհետև որպիսի համոզվեիր, որ այդ մարդը, որ կիսամեռ ընկած էր, պիտի համոզվեիր, կենթանության նշաններ ցույց է տալիս, թե ոչ։ Քահանան, որ գնում էր տաճար իր քահանայության ծառայությունն անելու, չուզեցավ մոտենար ու պարզեր, մեռած է մարդը, թե կենթանի։ Ժողովուրդ, եթե դու կարծում եք, սա միայն առակ է,
մեր օրերում, մեր կողքում մարդիկ մերնում են, մենք անտեղյակ ենք լինում, անգամ ծանոթ մարդիկ, անգամ եկեղեցու մարդիկ. Եվ հետո գալիս ենք այստեղ, կներեք, ես ձեր ոչ մեկին չեմ ճանաչում, ոչ մեկի մասին ոչինչ չգիտեմ, ոչինչ չգիտեմ. Ես ուղղակի ճանաչում եմ ձեր հովվին, հայրապետին, որ ասեմ ամբողջությամբ, դա էլ ստուտ կլինի, բայց ճանաչում եմ որպես հովիվ, որպես մարդ, ուզում եմ ասեմ, ես ձեր ոչ մեկի ապրած կյանքին տեղյակ չեմ, ես կարոզում եմ ավետարան, եթե հանկարծ մեկին կպնի, ես ստեղ կապ չունեմ, ավետարանի խոսքը երբեմն ծակում է, երբեմն կտրում, որովհետև երկցայրի սրից ավելի կտրուկ է, և հասնում է մարդու ամենագաղտնի տեղերը. Երբեմն գալիս են իմ մոտ, ասում են, հովիվ, դու մեր պատմությունը որտեղից գիտեիր, որ իմ մասին քարոզեցիր? Ասում, շատ շփոթվում ես, շատ սխալվում ես, որ ես քո մասին էի քարոզում, ես հենց իմ մասին էի քարոզում. Ուղղակի քո պատմությունը և իմ պատմությունը այսօր համընկավ. Ես չեմ քարոզում այն բաների մասին, որին չեմ հավատում, մեկ, և որը ինձ չի վերաբերվում, երկուս. Ավետարանի ամեն խոսքը 20 տարի հավատալուց հետո, 40 տարի հավատալուց հետո, 60 տարի հավատալուց հետո իմ պարագայում 60-ն անցա։ Միևնույնը, ավետարանի ամեն խոսքը վերաբերվում է ամեն մեկիս։ Չկա մի տեղ, մի բարձրություն, մի աստիճան, որ հասնեք ու ասեք, հասանք, էլ մեզ ոչինչ պետք չի։ Մենք անգամ մեր մեռնելու օրը փորձության ենք ենթարկվելու։ Պայքարը շարունակվում է։ Բայց այս մարդը, մեծ մարդը, դուք մեծ ավազակներ, սրիկաներ, չեք ճանաչել։ Լիքնա, լիքը, երիտասարդ բարեպաշտներ ճանաչել եք, իհարկե։ Ուրեմն անցնենք առաջ, նա վստահ չէր, որ այդ մարդը կենթանի է, թե մեռած է, նա իրեն թույլ չտվեց այդ հարցը ճշտեր, որովհետև համաձայն այն օրերի քահանայի մասին օրենքի, եթե քահանան մեռած մարդու կպներ, 7 օր անմաքուր էր դառնում, եթե հանկարծ մեռած լիներ այդ մարդը, 7 օր, քահանան բա ինչ պիտի ուտեր, քահանան չէ, որ զոհեին անում, գնում էր իրա այդ երաժանին, այդ կա մտցնում էր, հանում էր միսը, ինքն էր ուտում, տուն էր ուղարկում, հիմա 7 օր, ես 7 օր, իմ բաժին է, իմ պայոկը պտի չուտեմ, ինչա տեսնեմ, սա մեռած է, թե կենթանի, դուք հասկանում եք, դե մեզանից դա հեռու է, չէ, հեռու չի, մեկին կարող ենք անուշադրության մատնել այն օրը, երբ ինքը կյանքի և մահվան, ինքնասպանության և ինքնարդարացման պայքարի ու պատերազմի մեջը։ Աստված երկրի վրա ունի հարստություն, այդ հարստության անունը մարդ է։ Մարդ! Մարդ, օրհնյալ լինի Աստված, որ իր ստեղծած մարդուն դարձրել է իր հարստությունը, և այնքան թանկ գնահատեց իր ստեղծած մարդուն, որ իր միածին որդուն տվեց, որ մեռնի թանկ մարդկանց համար, եթե ոչ ուր պիտի լինեի ես և ուր պիտի լինեիք դուք։ Տարիներ առաջ Դեվիդ Վիլկերսոնը, որ կենթանի էր, Հայաստանում կոնֆերանս կազմակերպեց, և մենք 4-5 օր երանելի օրհնության պատգամներ էինք լսում, և այդ մարդը համաշխարհային ճանաչում ունի, համաշխարհային ընդունելություն, որպես մարգարե, որպես մեծագույն աստոծառա, կանգնած ամբիոնի մոտ, ասում էր, եթե Հիսուսն ինձ չփրկեր, մի գուցե ես Ամերիկայի որևէ բենզալցակայանում աշխատող լինեի։ Ես երբեմն ասում եմ, ոչ մեկին վիրավորելու ցանկություն չունեմ, բայց գիտեք, կյանքը
ինչ ասես իրա մեջ պարունակումը։ Ես ասում էի, հնարավոր չէր, որ ես լինեի հանցագործ։ Հնարավոր չէր, որ դու, սիրելի քույրս, հազար ներողություն, աշխատելու գնայիր, ներողություն։ Օրհնյալ լինի քո Տեր Աստվածը, քեզ փրկեց կորուստից, ամոթից, խայտառակությունից, ո Տեր իմ Աստված, օրհնյալ ես դու իմ Աստված, օրհնյալ ես դու։ Քահանան որոշեց գերադասել տաճարում իր ծառայությունը տանջվող և մահամերձ մարդուն օգնելուց, գերադասեց։ Նա ոչ միայն չօգնեց նրան, այլ անցավ ճանապարհի մյուս կողմը։ Այդ օրը քահանան տաճարը բարձր դասեց Աստծո ամենաթանկ սեփականությունից, որովհետև տաճարը ստեղծված էր, շինված էր մարդու համար, և ոչ թե մարդը ստեղծվել էր տաճարի համար։ Մարդն ավելի կարևոր է, քան իմ ծառայությունը։ Աստված ինձ կանչել է մարդկանց ծառայելու, մարդկանց ոտքեր լվանալու։ Ես անընդհատ ամեն տեղին, անտեղին, մեր ժողովրդին, այն եկեղեցում, որի ծառան եմ, ասում եմ, ժողովուրդ, լսեք, ես ձեր ծառան եմ, ես ձեր նաչալնիկը չեմ, ես ձեր, այո, ոչ բոսն եմ, ոչ շեֆն եմ, որ դեզով ուզում եք ասեք, ես ձեր ծառան եմ, որովհետև իմ օրինակը, իմ Աստվածը, իմ փրկիչը հայտարարեց, մարդի որդին չեկավ ծառայություն ընդունելու, այլ եկավ որպիսի ծառայի և իր կյանքը շատերի համար փրկանք տա։ Ամեն։ Եվ ուրիշ բան չկա։ Քրիստոնյությունը դերասանություն չի, մանիպուլացիա չի, չգիտեմ, քրիստոնյությունը ձևանել չի, քրիստոնյությունը խորը շնչել, արտաշնչել չի, քրիստոնյությունը կյանքը, փոխված կյանք, որ այդ փոխված կյանքը պատկանում է նրան և պատկանում է նրան։ Ամեն, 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 ամեն։ Այստեղ շատ տեղին եմ համարում մեջ բերել Հռոմի Ֆրանցիսկոս պապին, այսօրվա պապին։ Այն տարիներին, որ ես ապրել եմ և Հռոմի պապը թագավորել է իր գահի վրա, կամ առաջնորդել է եկեղեցին, քիչ թե շատ ծանոթ ենք եղել։ Այսպիսի իմաստուն պապի որևէ գրառում կամ որևէ գրքի ես չեմ հանդիպել։ Տեսեք ինչ է գրում ինքը։ Թող Աստված մեզ փրկի ավազակներից, որ շատ են։ Թող Աստված մեզ փրկի միշտ շտապող քահանաներից, ովքեր ժամանակ չունեն լսելու, տեսնելու, քանի որ նրանք, նրանց շտապեցնում են իրենց գործերը։ Որն է գործդ, բարեկամ, որն է գործդ, քո գործը նրան լսելն է, քո գործը նրան օգնելն է, ուր ես շտապում, կասես, երեք չէ առաջի օրը, որ մենք Ֆրանսիայի մի քաղաքում էինք, Ստրասբուրգ քաղաքում, ասեցին, որ այստեղ շատ հանրահայտ մի տաճար կա, գնանք տեսնենք։ Գնացինք, շատ հրաշալի էր, իսկապես հրաշալի էր, իմ տեսած ամենալավ, ամենա այդ սքանչելի տաճարը Փարիզի Աստվածամոր տաճարն է, բայց դա իր գեղեցկությունով ու ճոխությունով Ստրասբուրգի այդ տաճարը չէր զիջում Փարիզի Աստվածամոր տաճարին, անգամ իրա չափսերով, շատ հրաշալի էր, զարմանալի էր, անկեղծ ասեմ, մինչև այդ ես չէի լսել այդ կաֆեդրալն Սաբորի մասին։ Եվ երջապես գնացինք, նայում ենք, հանկարծ ինչ-որ հայտարարություն եղավ ռադիոյով, ու տեսա ժողովուրդը կամաց գնում են, իմ հետ տեղի մեր եղբայրները կային, հարցրեցի, ասի ինչ ա պատահել։ Ասում է, հայտարարեցին, որ դուրս եկեք տաճարից, որովհետև քահանան գնում է հաց ուտելու։ Չեմ ստում, չեմ չափազանցնում, կամ ինձ խաբել են, ես մեղքի իրանց, կամ էլ ճիշտ են ասել,
Ես ասում եմ, լավ, քանը դող գնա հաց ուտի։ Հարյուրավոր մարդիկ տաճարի մեջ են, հարյուրավորներ էլ դրսում կաննա սպասում են, որ մտնեն տաճար։ Ուրեմն, այսքան ժողովուրդը քահանայի համար ոչինչ չէ։ Տեր իմ Աստված։ Աստծո թանկ, Աստծո կերպարանք, Աստծո նմանությունը կրող մարդը ամենաթանկն է, որով պիտի զբաղվենք ամեն մեկս։ Եթե ոչ, մենք չենք հասկացել քրիստոնեության իմաստը։ Այո, շարունակենք։ Թող Աստված մեզ պահի դպիրներից, ովքեր ուզում են հավատն առ Աստված բացատրել մաթեմատիկական չորությամբ։ Թող Աստված մեր Տերը սովորեցնի մեզ կանգ առնելու հմտությունը, ինչպես նաև ձեռքերը կեղտոտելու չակերտավոր ավետարանական իմաստնությունը։ Եթե դու մեկին տեսնում ես ցեխի մեջ ընկած, եթե դու պատրաստում ես նրան օգնելու, ուրեմն իմացի, ամենաքիչը, որ դու ունենալու ես ձեռքերդ մինչև այստեղ ցեխոտվելու է։ Իսկ չի բացառվում, որ դու իրանից ավելի խորը ցեխը մտնես, որ իրան օգնես այդ ցեխից դուրս անես։ Նոր եմ եղունքներս սարքել, Տեր իմ Աստված։ Ինչի մասին է խոսքը, ով ենք մենք, սա է քրիստոնյությունը, ես ուզում եմ Քրիստոսի հոտը նման լինի Քրիստոսին, որովհետև Քրիստոս հենց այդպես էր վարվում, մարդի որդին չի եկել ծառայություն ընդունելու, այլ եկելը որպիսի ծառայի և իր կյանքը որպես փրկանք տա շատերի համար, մի ուրիշ տեղ ասում էր, մարդի որդին եկավ, որ կորածին փնտրի և փրկի։ Կորածները այն ամենասիրուն տեղերում չեն կորում, ճահճի մեջ են կորում, այն կորելու տեղերում են կորում։ Մարդուի որդին եկավ, որ նրանց քտնի, նրանց փնտրի և նրանց փրկի։ Ալելույա, փառք Տիրոջը, ես իմ Տիրոջ մասին եմ խոսում, նա իմ չափանիշն է, իմ տեսիլքն է, իմ Աստվածն է, իմ օրինակն է, իմ հերոսն է, ամեն, փառք Տիրոջը։ Եթե մարդը կարեկից է և գթասիրտ, նա հաղթահարում է իր առջև եղող ամեն արգելքները, որ օգնի տառապող մարդուն, որ հանդիպում է իր ճանապարհին։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, աշխարհի բոլոր տառապողներին մենք չենք կարող օգնել, բայց մեր կողքի տառապողին կարող ենք օգնել։ Դուք որքան եք կարիքավոր, որքան կարիքավոր չեք, որքան եք հարուստ, որքան հարուստ չեք, դա հեչ էական չի։ Հավատացնում եմ, այստեղի ամենաաղքատը և ամենակարիքավորը մի օր կհանդիպի իրենից ավելի աղքատի։ Հաստատ իմացի, քեզանից աղքատը կա, դու աշխարհի ամենաաղքատը չես։ Հասկանում եք ինչի մասն է խոսքը։ Մի թաքնվեք ոչ ձեր աղքատության հետևում, ոչ ձեր թղթի կամ ուրիշ բանի հետևում, Աստված տեսնում է ամեն բան։ Փարիսեցի լինել պետք չի։ Աստված օգնի մեզ։ Ես մի օրինակ եմ ուզում բերել, որ կարդացել եմ մի լրագրի մեջ, Մայր Թերեզայի մասին, ուրեմն շատ հրաշալի օրինակ է, լրագրողը, որ ցանկանում է, երբ որ Մայր Թերեզան կենդանի էր, նա երևի աշխարհում Հռոմի պապից հետո ամենամեծ հետարքրություն առաջացող մարդն էր, անձն էր, այդ փոքրամարմին կինը, ամբողջ աշխարհը ցնցել էր իր քրիստոսանման կյանքով։ Ես կարդացի, կարծես Բիլ, չէ, պրեզիդենտը, Բիլ Քլինտոնի ժամանակ իրան Ամերիկայի բարձրագույն աստիճան են տալիս, շքանշան են տալիս,
Եվ այդ փոքրամարմին կինը աշխարհի ամենամեծ տերության նախագահ իրան պարգևատրել է եւ իրան նստած տեղից գալիս է կանգնում է ամբիոնի մոտ երևի համապատասխան բան են դնում որ կանգնի ու երևա ինքը փոքրամարմին էր ասում է դուք կարծում եք ինձ համար մեծ պատիվ է ձեր ձեռքից պարգևատրում վերցնել դուք թույլ եք տալիս որ ձեր երկրում արհեստական վիժեցումներ անեն Esa Kristonyutyun. Vay şnorakalım. Vay isiş pativer. Isiş pativer vor du ints. Çe, heç pativer chi ko zerkits. Amen mart cher karogh asel. Hents etpes. Hents etkan. Kristonyutyun esor ir lav orere chi aprum havatatsek. Den ktsenk mer dimagnere. Mes petk chi drank. Եթե չկցենք մի օր դիեզերքի առաջ պիտի կցվի չկա ծածուկ բան որ չհայտնվի ինչ որ ձեր ներքին սենյակում խոսեք կտուրների վրա պիտի քարոզվի զգաստանալ ապետ մեզ ինձ եւ ձեզ ես ինձ համար եմ քարոզում եթե սուր բան լինի իմ ձեմ ասում փառք ասու որ դու ինպես վատը չես Ես լուրջ եմ ասում, բոլորովին լուրջ։ Այո, լրագրողը ցանկանում է անակնկալ, համապատրաստից, առօրյա իրավիճակում Մայր Թերեզայի հետ հարցազրույց վարի։ Մայր Թերեզայի գրքում այդ պահին մի մահամերձ երեխա կար, որ հենց այդ պահին, երբ որ Մայր Թերեզան պատասխանում էր լրագրողի հարցին, երեխան, որ մահամերձ էր, փսխեց նրա վրա։ Լրագրողը շուռ եկավ իր նկարահանող օպերատորին եւ կամաց շշնջաց. Եթե ինձ 1 միլիոն դոլար էլ տային, ես չէի անի այդ։ Կամաց շշնջումը։ Դա լսում է Մայր Թերեզան։ Եվ պատասխանում է. Ես էլ չէի անի։ Ես էլ 1 միլիոնով չէի անի։ Esa Kristonyutyun. Մենք երբեմն մեր մի օրվա աշխատավարձի համար կարող ենք զոհել եկեղեցի գալը, չգիտեմ ինչ անել։ Ամեն ինչի մեջ պետք է լինի Աստուն, Աստուն առաջինը, Կեսարինը, Կեսարին, Ստամոքսինը, Ստամոքսին, Ապրուստին, Ապրուստին, Երեխայինը, Երեխային։ Ամեն ինչ էլ պիտի անենք։ Հիսուսն ասում էր, սա պիտի անեք, եւ սա չթողեք։ Ամեն։ Ես ժամանակ չունեմ, չեմ հավատում։ Չեմ հավատում։ Ասա խնդրեմ։ Կարո՞ղ ես հանկարծ հիվանդանոցում հայտնվել։ Իհարկե։ Ինչ ես ասելու բժշկին։ Ինձ բաց թող, ինձ վիրահատություն պետք չի, ես ժամանակ չունեմ։ Չէ, չէ, այդքան անխելք չենք մենք։ Այդքան անխելք չենք։ Այսինքն որ ի՞նչն է մեր համար կարևոր։ Քրիստոնյությունը ի՞նչ է։ Մեզ համար ի՞նչ է։ Իհարկե գիտենք զգուշ տաճար մտնել, մի հատ մոն վառել, հետո հետ դուրս գալ։ Հետո արածդ ինչ էր։ Արածդ ինչ էր։ Տաճարի քարի նկատմամբ մեծագույն հարգանք դրսևորելով դուրս են գալիս, հանդիպում ենք Աստծո ամենաթանկ հարստությանը։ Չենք անում, իհարկե չենք անում։ Անում ենք։ Անում ենք։ Բայց պիտի չանենք։ Եթե հանկարծ սուր լինի, շատ հանգիստ է։ Հայրապետ եղբորը ձեր հովվին ասում եք, «Էս մարդը հանկարծ էս կողմերը չեր եղա»։ Եվ հարցը կլուծվի։ Ես ժամանակ է չունեմ Երևանում։ Դրա համար հանգիստ արխային կարոզում է։ Այդքան ուշ։ Ես տարվա վերջին չեք կատակում եմ, հասկանում եք։ Փառք Տիրոջը։ Ես էլ 1 միլիոն դոլարով սա չեմ անի։ Բայց քանի որ այդ քո 1 միլիոնը մի օր վառվելու է, անցնելու է, բայց այնինչ որ ես անում եմ մնալու է հավիտյան, որովհետև այնտեղ
այնտեղ ցեցը չի ուտում, ժանգը չի փճացնում, գողերը պատը չեն ծակում եւ չեն գողանում։ Դա 1 միլիոն չի, դա 1 միլիարդ էլ չի։ Դա ընդհանրապես կապ չունի միլիոնի եւ միլիարդի հետ։ Դա կապ ունի հավիտենական վարձքի հետ, փառքի, պսակի հետ։ Այո։ Եթե իմանանք որքան թանկ Աստված գնահատում, երբ որ մենք անում ենք այն ինչ որ ինքը ուզում անի։ Rick Joyner-ի գրքերից մեկում մի պատմություն կա գրված, հիմա ես մանրամասներ չեմ կարող հիշել, որովհետև մի 20 տարի առաջ եմ կարդացել։ Ինչ որ մի տեսարանա, որ երկնքում մեկը որ դենդեղ հակուսներն էլ հիմա դուք գեներալի եւ շարքային զինվորի հակուսից տարբերում եք, չէ՞։ Իհարկե, երկնքում էլ է կարծում եմ այդպես լինում։ Ես այնտեղից չեմ եկել, ես գնալու եմ այնտեղ։ Մենք այնտեղ պետքա տարբեր լինի։ Եվ այդ պատմության մեջ պատմությունը հետևյալում է, որ երկու հոգի իրար հետ զրուցում են։ Նա, ով հիացած էր այս փայլուն հագուստ հագնողի այդ շքեղությունից, հարցնում է՝ դու ինչ ես արել։ Պատմում է, որ ցրտի ժամանակ, եթե չեմ սխալվում, ցրտի ժամանակ ես իմ մարմնով ծածկեցի ցրտահարվողին եւ ես մեռա։ Իհարկե, ամեն մարդու պատիվ չի վիճակվի, որ ինչ որ մեկի համար իր կյանքը դնի։ Ես այդ որ ասում եմ, չեմ ասում, որ վաղը քեզ հանդիպելու է դա։ Ես ասում եմ ցույց տալու համար, թե Աստծո համար ինչն է թանկ եւ ինչը շատ թանկ չի, որն է կարեւոր եւ որը երկրորդական։ Դու Աստծո հարստությունն ես։ Բայց իմացի, նա էլ է Աստծո հարստությունը։ Քո կյանքը սուրբ է, բայց իմացի, նրա կյանքն էլ է սուրբ։ Գիտեք, ես 10 օրենքների մասին քարոզել եմ երկար եւ այնտեղ մի բան էի ասում։ Օրինակ, Աստված ասում է՝ «Գողություն մի արա»։ Դե մարդը մտածում է, բայց եթե այս սահմանափակումը չլիներ, լավ կլիներ էլի։ Բայց չի հասկանում, որ այդ պատվիրանով Աստված իր հարստությունը պաշտպանում է, որ չգողանան։ Աստված քո դրածի կնոջը չնայես։ Չի հասկանում, որ այդպիսով իր կնոջն է պահում չար աչքերից։ Աստված բարի է, նրա ողորմությունները հավիտյան են եւ նրա ճշմարտությունները ազգից ազգ, մինչեւ ազգ։ Մերսի։ Մենք կանք ուրիշների համար։ Աստված ուզում է մեր միջոցով իր սերը, իր գութը, իր բարությունը, իր կարեկցանքը, իր ողորմությունը ցույց տա իր ստեղծած, իր պատկերով եւ նմանությամբ ստեղծած մարդուն։ Աստված երբեք չի իջնի երկնքից քեզ մի բաժակ ջուր տա, ոչ էլ նրան։ Քեզ դրել է նրա կողքին, որ այդ բանն անես դու։ Միթե մեր փրկչի կյանքը ամենավառ, ամենագեղեցիկ, ամենավեհ օրինակը չի, որից մենք պիտի սովորենք։ Ֆիլիպեցի 2:5-ում գրված է. «Ձեզանից յուրաքանչյուրը թող այն մտածմունքն ունենա, ինչ որ Հիսուս Քրիստոսի մեջ է»։ Իսկ ո՞րն է Հիսուս Քրիստոսի մտածմունքը։ Նա եկել էր կորածին փնտրելու եւ փրկելու։ Թե ուրիշ բանի համար էր եկել։ Եկան, որ իրան տանեն ու թագավոր դարձնեն։ Հիսուսն ինչ ասեց։ Իմ թագավորությունը
استغیت چی یرفور یکان ایران زربکاللو یرفور آشکرت نریت میکه سوره هانت میوس چگیت مینچ اصلا سوره تغذیش դու կարծում ես ես չեմ կարող խնդրել իմ հորը եւ 12 գունդ հրեշտակներ ուղարկի մի հրեշտակի մասին գրված է որ մի գիշերվա մեջ 180,000 սպանեց հիմա դուք պատկերացնեք 12 գունդ 120,000 հրեշտակ երկիրը չէր տեղավորվի բայց ասավ հենց սրա համար եմ եկել Հետո աղոտքի ժամանակ ասավ հոգիս մահվան չափ տրտում է բայց ինչ ասեմ հայր ազատիր ինձ չէ որ սրա համար եմ ես եկել թող լինի քո կամքը ամեն Գիտեք ով էր իր մտքում այդ պահին դու ես ես էի մենք էինք Դրա համար մենք ամեն մեկս պատասխանատու ենք Հիսուս Քրիստոսի խաչելության զոհի համար։ Պատասխանատու ենք։ Որովհետև եթե նա ինձ համար է մեռել, ուրեմն ես պատասխանատու եմ։ Ու սխալ դատողության չեմ։ Այո, ինձ համար մեռավ։ Այսօր բանի մեջ մեքենայի մեջ լսում ենք երկրպագություններ եւ մի իմաստուն մարդ աղոտքի մեջ առաջնորդում էր եւ կարդաց եթե չեմ սխալվում այդ համարը պետքա որ լինի երկրորդ կորինթացի 5:15 որ եթե մեկը բոլորի տեղ մեռավ ուրեմն բոլորը մեռած են եւ եթե մեռավ ու հարություն առավ նրանք ովքեր կենթանի են նրա համար որ մեռավ Եվ հարություն առավ։ Սա իմ կյանքի նպատակն է, ապրել նրա համար, որին փոխարեն մեռավ եւ հարություն առավ։ Սա է մեր նպատակը մի համարի մեջ։ Աստվածաշնչի իմաստն ու վեհությունը հենց կայանում է նրանում, որ մի նախադասության մեջ մեր ճակատագիրն է, մեր նպատակն է կյանքի, ամենը։ Ամենը օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը։ Փառք Տիրոջը լավ անցնենք առաջ ինձ ասեք երբ եմ վերջացում խնդրեմ ես չարաշայ հա ընդհանրապես նյութերը եթե վերջացնեմ մեր եկեղեցում եմ չեմ վերջացնում տեսնում եմ որ չի արդեն չափից անցա թղթերս սարում եմ իջնում եմ եկավ ղերտացին տաճարի երկիչը ես լավ երկում եի քույրի ջան բադու դուրս գալիս էր Շատ եմ խոսում։ Այո, դե եկավ ղերտացին, տաճարի երկիչը, փառաբանության առաջնորդը։ Այստեղ մի շատ կարևոր դիտարկում եմ ուզում անել։ Տաճարում ծառայելը, փառաբանելը, փառաբանության առաջնորդ կամ մասնակից լինելը, կամ ինչ որ մի եկեղեցու կամ կրոնական ինչ որ մի հաստատության մեջ լինելը, ծառայելը մեզ ինքստինքյան չի դարձնում հոգևոր, մեզ ինքստինքյան չի դարձնում կարեկից։ Կարևորը ոչ կարևորից զանազանող չի դարձնում։ Մենք ինքներս պիտի ուզենանք, պիտի ցկտենք, պիտի հասկանանք Պետք չի թաքնվել ոչ ամբիոնի հետևում, ոչ սինթեզատրի հետևում, ոչ էլ հովվի գեղեցիկ պագոնների ու շորերի հետևում, թաքնվել պետք չի, բոլորս պարս ու հայտնի պիտի լինենք նրա առաջ, բոլորս, ենդեղ իմ հագուստը պետք չի լինելու, իմ պագոնները ոչ մեկին պետք չի լինելու, Ենդեղ բաց եւ մերկ սրտի մերկության մասին է խոսքը։ Պիտի կանգնենք Աստծո առաջ։ Վերջ։ Սրտի գաղտնի խորհուրդներն անգամ պիտի բացահայտվեն։ Գաղտնի։ Հիմա մի հարց տամ։ Ձեզանից ով կուզենա։ Ամբողջ կյանքինը չի։ Հենց այսօրվանը։ Ինչ որ մտքովդ անցելա,
հանկարծ դառնա կինո ու էկրանի վրա վազող տղով գնա։ Ավելի լավա չլինի, ավելի լավա չլինի։ Հիմա հասկանում եք Աստված մեզ ինչից է փրկում։ Աստված մեզ լույսի մեջ է կանչում։ Եթե լույսի մեջ մնանք, եթե իրար նկատմամբ անկեղծ լինենք եւ իրար խոստովանենք, նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն ներքից։ Խավարում թաքնվել լավագույն գործը չի։ Դե գիտես, եթե գիտես, ցույց ես տալիս քեզ, ինձ ցույց մի տուր, նրան ցույց մի տուր, Աստծուն ցույց տուր։ Աստծուն ցույց տուր, օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը։ Մարդը պիտի որոշում կայացնի, լինել կարակի, կարեկից, գթասիրտ, բարի, եւ պիտի իմանա, որ դրա համար պատրաստ պիտի լինի գին վճարելու։ Ամբողջ խնդիրն է ստեղը, գին վճարելու։ Գինը շատ հաճախ փողը չի, երբեմն փողը կարող է լինի։ Ժամանակն է, նվիրվածությունն է։ Այո, չէ, 1 միլիոն էլ տան, դա չեմ անի։ Իսկ Հիսուսի պատվերի կատարելու համար կանես, արա, միլիոն չեն տա, բայց վարձք ընդեղ խոստացված է, հավիտենական վարձք։ Օրհնյալ լինի մեզ Տեր Աստվածը։ Նորից ասեմ, որ կարեկցանքը, գտասրտությունը, դասագրքային հասկացողություն չի, որ կարդաս և սովորես։ Որոշ եկեղեցիներ ունեն իրենց հիմնարար էթիկայի կանոնները։ Հովը պիտի լինի այսպիսին, հովը պիտի լինի այսպիսին, Սուրբ Գիրքն էլ է սովորացնում։ Բայց դա սովորելով չի։ Դա նրանից է, թե կամենալը, թե ներգործելը, թե անելը։ Տեր օգնի մեզ։ Կարեկից մարդը չի վախենում հաղթահարել դժվարությունները, որպեսի օգնի մարդուն։ Կարեկից մարդը չի անհանգստանում ոչինչից, միայն թե օգնի, օգնության կարիք ունեցող մարդուն։ Ահա թե ինչն է մարդուն դարձնում հոգևոր։ Լավ սիրուն, չգիտեմ, ես կողմ եմ իհարկե պարկեշտ թաքնվելուն, ես կողմ եմ պարկեշտ խոսելուն, բայց եթե վերջը ամեն ինչ պարկեշտը, բայց դու կարողանում ես անցնել վիրավորի կողքով անտարբեր, էլ մի ասա ես հոգևոր եմ։ Ամոթը հանկարծ չասես ես հոգևորական եմ։ Հոգևորականն է նա, որ ընկածին բարձրացրեց, սովածին կշտացրեց։ Կարեկցանքը դա գործողություն է։ 33-35 համարներում չկարդամ։ Եթե մարդկանցից տարապողին օգնեց, ոչ հոգևորը, իսկ հոգևորը և հոգևորականը շատ հանգիստ շրջանցեց, հիմա այդ երկուսից ով էր հոգևորը, կան մարմնավոր հոգևորներ և հոգևոր մարմնավորներ։ Սամարացիները ատելի էին հրյաների համար։ Պատահական չէր, որ ես օրինակը Հիսուսը բերեց սամարացու վրա։ Հիսուս սովորեցնում էր այս մինչև երկինք բարձրացած ինքնահավանությամբ ու մեծամտությամբ իր ժողովրդին, հրյա ժողովրդին։ Մի ասեք, Հովանես Մկրտիչները ասում, թե մենք Աբրահամի որդիներ ենք, Աստված կարող է Աբրահամի որդիներ հանել քարերից, բայց իմացեք կացինն էլ հիմա, ծառի արմատին դրած է։ Քո Աբրահամի որդի լինելը քեզ չի փրկի, պտուղ է պետք, այն ծառը, որ պտուղ չբերեց, կկտրվի ու կրակի մեջ կգցվի։ Մեզ չի փրկի, ես նորից ասում եմ, ինձ եմ ասում,
իմ պագոնները ինձ չի փրկի։ Ես ընդհանրապես նախ պագոն չունեմ, այն որ ասում են սենց, նենց, նենց, նենց։ Հայ ասում եմ ինձ չեք ճանաչում, ասում եք ասեք։ Որ ինձ լավ ճանաչեք, չեք ասի։ Եկեղեցում ճասես։ Անկեղծ պիտի լինենք, ժողովուրդ։ Անկեղծ պիտի լինենք։ Աշխարհը ցիրկ է դարել, դիմակահանդես է դարել։ Թույլ տվեք ասեմ, եկեղեցիներից շատերն էլ։ Եվ եկեղեցի չասենք, եկեղեցիներում շատերն էլ։ Որովհետև բոլոր եկեղեցիներում էլ փարիսեցիներ էլ կան, ամեն ինչ էլ կա։ Բայց անկեղծ նպատակի մարդիկ էլ կան։ Բոլորին մի գծի վրա չի կարելի շարել։ Հիսուսն ասում էր, երկու հոգի մի անկողնում պարկած կլինեն, մեկը կառնվի և մյուսը կլքվի։ Երկու հոգի երկանքով աղալուց կլինեն, մեկը կվերցվի, մյուսը կլքվի։ Օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը։ Սամարացիները և հրեաները բարդ հարաբերություն ունեին, նրանք իրար ատում էին, բայց ահա ատելի սամարացին դարձավ բարության և գտասրտության օրինակ։ Ամենավատ, ամենաատելի մարդը կարող է դառնա բարության և գտասրտության օրինակ։ Ուզելա պետք, անելա պետք։ Հրեաների իմաստուններից մեկն անգամ ասում էր, «Սամարացու հացն ուտողը նման է խոզի միս ուտողի»։ Ահա իրանց գնահատականը, թե որքան պիղծ են։ Բայց Հիսուսն ասավ, «Այդ ձեր չափանիշով պիղծը, Աստու չափանիշով հերոսը»։ Ամեն։ Եվ օրինակ։ Աշկի երևույթով դատել պետք չի։ Դու տեսնում ես Իրան, բայց Աստված տեսնում է սրտերը։ Բայց իսկապես տարապող և մահամերց մարդուն օգնեց, ոչ թե մաքուր, հոգևոր քահանան և սուրբ և հոգևոր ղևտացին, այլ աստվածաբանությունից, կրոնաբանությունից, կրոնական կարգերից, կրոնական ավանդույթներից, անտեղյակ, ուղակի բարի սամարացին։ Նա չգիտեր, որն է ճիշտ, հովիվը ոնց կանգնի, որ լավ լինի, հովիվը ինչ որ հագնի, որ լավ լինի, մազերը ոնց սանրի, որ լավ լինի, մատանի դնի, թե չդնի, որ լավ լինի, ոչինչ չգիտեր, գիտեր մի բան, մարդը փորձանքի մեջ անկել, նրան փրկել է պետք, չկան է պարս։ Շատ հաճախ մեր կրոնավորությունը խանգարում է մեզ, եսի մեր եկեղեցուց չի, բախ, ինչ մեղք ես դու։ Մենք եկեղեցի չենք խաղում, մենք մարդ ենք, Աստված մեզ մարդ ա ստեղծել։ Այո, աշխարհը կկործանվի, եթե քրիստոնյաներն էլ իրենց գուտն ու բարեգործությունը դադարացնեն։ Արեք ու մի ափսոսեք, ժողովուրդ, այն ինչ որ էստեղ դուք անում եք, դնում եք, իմացեք, ինչ որ կա, եթե հիմա մեկը տուն ա շինում, շինեք, վերջացրեք, եթե ինչ գործ եք անում, արեք ջանասիրաբար, բայց իմացեք, այդ ամեն ինչի վրա մի մեծ կնիք կա։ Գիտեք, այդ կնիքի վրա ինչ է գրված, այրվելու է։ Ես չեմ ասել, Պետրոսն է ասում, Պետրոսն ասում է, այս ամեն ինչը այրվելու ենթակա է։ Իմացեք, ձեր օրոք Տերը կգա, թե ձեզանից հետո ինչ որ սերունդի օրոք Տերը կգա, այդ ժամանակ ամեն ինչ պետք է արվի, տարերքը պիտի կրակով հալվի։ Դա իրականությունը, ինչ որ ուղարկեցիք ենտեղ, հետներտել Պողոսնել Տիմաթեոսին ասում է, գիտենք, որ ոչինչ չենք բերել աշխարհ։ Ձեզանից որևէ մեկի մայրիկն ասել է, որ դու ծնվեցիր, ձեռդ մի հատ սուր կար, կամ էլ մի հատ գիրք կար, այդպիսի բան չի լինում,
Պողոսն ասում է Տիմոթեոսին. Գիտենք, որ ոչինչ չենք բերել այս աշխարհ եւ շարունակում է եւ գիտենք, որ ոչինչ էլ չենք կարող տանել այստեղից, բայց կարող ենք ուղարկել, ուղարկելու մասին ոչինչ չասա։ Այսինքն ասեց. Ձեր գանձերը երկնքում դիզեք, քանի դեռ կաք, հավիտենական արժեք, ցեցը չի ուտում, ժանգը չի ապականում, գողերն էլ պատը չեն քանդում եւ չեն կողանում։ Ամեն։ Ուրեմն, ինչ արեց Սամարացին։ Այստեղ մենք տեսնում ենք, թե ինչպես է գործում կարեկցանքը ու բարությունը։ Չփոխված հոգևոր կոչվող քրիստոնյաները գայթակղություն են աշխարհի համար։ Կարեկցանքը կապված է այն բանի հետ, ինչ դուք տեսնում եք։ Քահանան, ղևտացին, սամարացին, երեքն էլ տեսան այդ խոցված կիսամեռ մարդուն։ Միայն սամարացին կանգնեց եւ օգնեց։ Կարեկցանքը կապված է ուղի ձեր տեսածի հետ։ Անտարբեր միանց եք։ Դու մի կերպար ուրիշ թեմա չունեիր։ Ունեի, չգիտեմ ինչու սրա վրա կանգնեցի։ Ավելի ճիշտ, որ խոստովանեմ, ասեմ, երեկ այդ հարց ու պատասխանի ժամանակ կարծես թե սլակը ուղված էր ինչ-որ մեկի վրա։ Էսի ոնց որ իրան լավ չի պահում։ Ինչ անենք, կտրեք, ինչ անենք, չգիտեք ոնց են կտրում։ Սիրեք, ներեք, սեր ցույց տվեք։ Եվ ամեն հարց կընկնի իր տեղը։ Սիրով շահեք։ Եթե սերը չգործեց, եթե սերը չգործեց, էլ ոչինչը չի գործի։ Իմացեք, ես երբեմն, որ կանած տղամարդկանց ամուսինների հետ կապված ինչ-որ բաներ ալինում, ասում եմ, եղբայրներ, այդ ձեր, այդ մեծախոսությունը, որ հայ տղամարդ են, ձերս պիտի խփեմ սեղանին, լսեք, եթե դու սիրով կարողացար կնոջդ շահեր, ուրեմն ունեցար կնոջդ ամբողջ հաճույքը, եթե ոչ, ծործորակդ կտեսնես, սեր չես տեսնի։ Լավ, եթե հասարիստեր, մի հատ էլ կատակեմ։ Դե, քույրեր ջան, ինձ էլ ինչ կտանք։ Հարուր տոքոս։ Լավ, լավ։ Մենք շատ, շատ լուրջ բանի մասին ենք խոսում։ Եթե ուզում եք իմ լրջությունն իմանաք, ես որքան լուրջ եմ, իմ լրջությունը էստեղ, այսքան, ավել չի։ Եթե ձեր չափանիշով ես լուրջ չեմ, ուրեմն լուրջ չեմ։ Բայց ասում եմ, էստեղ ամեն մի լուրջ, ամեն մի իսկական քրիստոնյա մի օր կհասնի էստեղ։ Ավելի լավ աշուտ հասնենք։ Ես երբեմն ասում եմ, եթե շատ երիտասարդ տարիներից եմ հովիվ եղել, 24 տարեկանում ձեռնադրված երեցեի, ես ասում եմ, եթե այն ժամանակ, որքան որ հիմա եմ հասկացել, թե մարդու կարիքը, արժեքը, եթե այն ժամանակ իմանայի, ես շատ ավելի քրիստոնյությանը օգուտ տված կլինեի։ Հիմա եթե մեկը իր տառապանքի գնով ձեռք բերած ճշմարտությունը հենց հանգիստ կիսվում է ձեզ հետ, գնահատեք ձեզ համարը։ Ամեն, ամեն, ամեն։ Սամարացին, որ տեսավ, գտած։ Մենք այսօր ավելի շատ սովորում ենք չտեսնել, ձևացնում ենք, որ չտեսանք, ձևացնում ենք, չնկատեցինք, ճանապարհի մյուս կողմն ենք անցնում շատ սահուն, սլալով։ Չտեսա։ Եթե տեսած լինեի, սուտ ես խոսում, տեսար։ Չուզեցիր տեսնել, կամ էլ իմացար, եթե հանկարծ անցնես պատի են կողմը կտեսնես, ասեցի շարից փորձանքից հեռու, ինձ պետք է անկնեմ, անցավ, գլուխս դնեմ ցավի տակ, ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, ոչ էլ ճանաչում եմ, չեմ տեսել,
Չեմ տեսել։ Գնացեք ու տեսեք։ Եվ կարեկցեք։ Երկրորդ բանը, որ ես ուզում եի ասել այստեղ, կարեկցանքը կապված է այն բանի հետ, ինչ որ դուք անում եք։ Կարող եք կարեկցել։ Եվ ոչինչ չանել, դա էլ է կերպ։ Կարող եք ցավակից լինել եւ օգնել, ազատել, տալ։ Կարող եք, երկուսն էլ կարող եք։ Երկուսն էլ տարբերակ է։ Կամ մեկն ենք մենք անում կամ մյուսը։ Երկուսն իրար հետ հնարավոր չէ։ Կարեկցանքը ինչ որ բան արժենալու է։ Միանշանակ։ Անհնար է, որ ոչինչ չարժենաք ու կարեկցանքը։ Ուրեմն դու այն մարդն ես, որ տեսար, քո եղբորը սոված կամ ինչ որ բանի կարիք ունեցող ու դու իրան ասեցիր. Գնա, ես այնքան բարի եմ, քեզ ցանկանում եմ, որ տականաս եւ կշտանաս։ Դու այնքան բարիսեցի ես։ Եվ քո հավատքն էլ մեռած է։ Մեռած հավատքով մարդիկ չեն փրկվում։ Մեզ փրկում է կենթանի հավատքը։ Հակոբոս 2:8 Եթե թագավորական օրենքը գրվածի պես կատարեք, քո ընկերին քո անձի պես սիրիր, լավ կանեք։ Լավ կանեք։ Իսկ եթե այդպես չանեք, վատ կանեք։ Ընտրությունը քոնն է, իմնա, մերնա։ Հակոբոս 2:15-16 Եթե մի եղբայր կամ քույր մերկ լինի կամ օրվա ուտելիքի կարոտ եւ ձեզանից մեկն ասի նրանց գնացեք խաղաղությամբ տակացեք եւ կշտացեք բայց մարմնի պետք եղածը չտաք նրանց օգուտն ի՞նչ է 0 ոչինչ Հովանու առաջ Հովանու 3:17 Ով որ այս աշխարհի բարիքն ունենա եւ իր եղբորը մի բանի կարոտ տեսնի եւ իր գութը նրա առաջ փակի նրա մեջ Աստծո սերը ինչպես կբնակվի սուտը չկա Մատթեոս 7:12 Ինչ որ կամենում եք որ մարդիկ անեն ձեզ այնպես էլ դուք արեք նրանց որովհետեւ այս է օրենքը եւ մարգարեները ուրիշ չի չկա Բոլոր մնացած օրենքն ու պատվիրանները լրացնում են, ամբողջացնում են այս երկու օրենքը. Սիրիր քո Տեր Աստծուն եւ սիրիր դրացուդ։ Չսիրել, չկարեկցել, չգթալ, չողորմել նշանակում է չապրել։ Ասել եմ իմաստուն քրիստոնյա։ Նորից կարդամ։ Բարերն իմս չեն, նրանն են։ Չսիրել, չկարեկցել, չգթալ, չողորմել նշանակում է չապրել։ Ուզում եք ապրեք, ձեր կյանքի իմաստ ունենա։ Դուք գիտեք, նրանք ովքեր ինչ որ ժամանակ մի սովածի կշտացրել են, նրանք ավելի մեծ հաճույք են ստացել, քան այդ սովածը իր ուտելիքից, որ այնպես է կերել, որ դուք էլ եք ամաչել, որ կա այսպիսի մարդ։ Մեր եղբայրներից մեկը պատմում էր, ասում էր, ինչ որ տոներ երեխաների հետ գնացինք քաղաք ման գալու, հետո մտանք մի այգի, որտեղ սեղաններ էր դրած այդ տոնի կապակցությամբ, չգիտեմ, լավ բաներ էին ծախում, պաղպաղակ, խորոված եւ նման բաներ։ Ասում է Երեխաներին ինչ որ պետք էր առա, մոտս 2000 դրամ փող մնաց։ Ասում է հանկարծ մի կին մոտեցավ ինձ, ասավ երեխաներից հետ եմ, կարող ես ինչ որ բանով օգնել։ Ուզում եմ երեխաներին ինչ որ բան առնել։ Ասում է հանեցի վերջի 2000 դրամը, տվեցի իրան, ասի տեսնեմ հետո հետարքրեց, էլի տեսնեմ սա այն խափող փոխհավաքողներից է, թե իսկապես աղքատ է։ Ասում եմ, երկու հատ երեխա էր, ձեռները բռնած, մոտեցան այնտեղ,
երեխաներին պահպաղակ առավ իր անել, հետո չգիտեմ այդ 2000-ը ամբողջը ծախսեց, գնացին կանգնան այնտեղ երջանիկ սկսեցին այդ ուտել, ասում թե ես իրանցից ավելի երջանիկ չէի, թեկուզ վերջի փողն էի տվել, վերջի փողն էի տվել, վերջի 2000 դրամ, 2000 դրամը մեծ փող չի, հասկացանք, բայց սիրտ պիտի ունենաս, այսպիսի բան են ասում, ասում մարդը շատ լավ մարդ է, վերջի կոպեկն էլ կտա. Այն մեկը հարցնում ասում է, իսկ վերջի միլիոնը։ Հիմա գրպանները 2000 մի պահեք, չէ, եթե 2000 դոլարը եվրոյա պահեք, տվեք, բայց եթե հայկական 2000 դրամա, այդ 5 եվրոնա, մի փորձեք այդքան էժան երջանկություն ունենալ, էժան երջանկությունը քեզ պետք չի, այն մեկին եթե մի մեծ լավություն անես, որքան մեծ է քո գտասրտությունը, քո ողորմածությունը, քո բարերարությունը, այնքան մեծ է դրանից ստացած հաճույքը, վայելքը, նաև վարձքը։ Չսիրել, չկարեկցել, չողորմել նշանակում է չապրել։ Ուզում եմ հարցնեմ, սիրելի բարեկամ, ապրում ես, կենթանի ես, մտածեք։ Հարցը վերաբերվում է նաև ինձ, ես միգուցե փարիսեցի եմ, բայց ոչ այդ աստիճանի փարիսեցի, որ ձեզ ասեմ ինձ շրջանցեմ, մենք բոլորս նույն խմորից ենք հունցված, նույն ցեխից աստված մեզ, ինչ որ արեց Սամարացին, դա շատ վտանգավոր էր, բարերարության մեջ մեծ վտանգ կա, ասեմ, այդ մարդու մոտ մնալով, նրան օգնելով, նա վտանգում էր իրեն, նա նույնպես կարող էր այդ մարդու նման ընկնել այդ ավազակների ձեռքը, իսկ ինչ, եթե այդ ավազակները մոտակայքում թաքնվել էին, հաջորդ զոհին սպասելով, բացառվում էր արդյոք, իհարկե ոչ, բայց եթե սենց մտածենք, դե ինքը վարակի չիվանդա, կարող է ես էլ վարակվեմ, կարող է, պահի, ամեն, կարգ պահի, ինչ թողենք, եթե առիթ լինի, չգիտեմ, ես մի առիթով քարոզել եմ, ինչպես քրիստոնյաները հաղթեցին Հռոմին, այդ պատմությունը իսկապես հրաշալի է, մի գիրք և ուսումնասիրություն և եկեղեցու հայրերից, 5-րդ դարի, 4-րդ դարի, և սկսեցի կարդալ, թե ինչպես են քրիստոնյաները Հռոմին հաղթել, և դա չի եղել մեծ ավետարանչական ժողովներ անելով, այլ այն ժամանակ հիվանդ երեխեքին, կամ անցանկալի ծնված երեխեքին, ծնողները հանել են փողոցում գծերը, նորմալ է եղել, ոնց որ հիմա դուք զիբիլն եք հանում դնում, որ գան տանեն, այդ ժամանակ տենց է եղել, մարդը չի ուզում ես երեխուն, անցանկալի երեխա է, անգամ այն ժամանակ սկսել են մտածել, իսկ երեխան քանի տարեկանից է դառնում մարդ, բա, երեխան մարդ է դառնում սաղմնավորման օրից, վերջ, բայց այն ժամանակ քրիստոնյաները, քանի որ սովորել էին, վերցնում էին այդ քցածներին, անպետքներին, հիվանդներին, տանում էին, կամ պահում էին, կամ մեռնում էին, իրանք կյանք տվող չէին, ամեն բան անում էին, որ չմեռնեն, բայց շատերը մեռնում էին, մեռածներին տանում էին, թաղում էին, ժողովուրդ տեսավ, չէ, այս անաստված իրականության մեջ, ապրելը ուղղակի դժողքը, առանց կարեկցանքի, առանց գտասրտության, առանց մեռնողին օգնելու, ինչ կյանք ապրել, և կամաց-կամաց ուզեցին անդամակցել այդ քրիստոնյական համայքին, առիթն եկավ պատմեմ, ուրեմն տարիներ առաջ էր, Վլադիմիր ջան, գալուստը որ թվին է մահացել, 2002 թվականի,
Սևանում մի հովիվ կար, հրաշալի մի հովիվ։ Սևանի կողքը Գագարին ավանն է եւ այդ ավանի հովիվն էր Վլադիկ եղբոր օգնականներից մեկը, հրաշալի մարդ էր, հրաշալի ավետարանիչ։ Եվ կարծեմ 45 տարեկանի մոտ էր, 44, ահա, 44 տարեկան էր, մահացավ, հանկարծակի, մեկ շաբաթվա մեջ, հիվանդությունը, հայտնաբերելն ու իրամահանալը մեկ տարի, անգամ մենք չհասցրեցինք հասկանալ, ոնց դա հնարավոր կլինի, ամենածանր հիվանդությունը գոնե մի ամիս, մի քանի տարի տևում է, վերջապես, մեծ ընտանիք ուներ, և ի պատիվ Սևանի եկեղեցու և ի պատիվ Վլադիկ եղբոր, ամեն հոգ տարան, տունը, դե շատ Հայաստանում շատ հովիվների տները շատ մեծ բարեկարգ չեն, տունը վերանորոգեցին, ամեն ինչ արեցին, գերեզմանը վերանորոգեցին, այն ինչ որ պետք էր անել, չգիտեմ, այդ ամեն իրանց արածը ես չեմ կարող ասել, եւ երբ որ մի տարին լրացավ, մի մեծ հավաք կազմակերպեց հիշատակի երեկո, ես այդ հավաքի ժամանակ նստած էի այնտեղ, ամեն մեկ իր խոսքն էր ասում, եւ այս մեր եղբոր Գալուստի հայրը, որ երկար տարիներ ուսուցիչ էր եղել, այդ ժամանակ երևի թե 80-ի մոտ մարդ էր, շատ գրագետ, շատ կրթված, այս ամենից հետո վեր կացավ, կանգնեց, իր խոսքերն եմ ասում, միգուցե այդ իր ասած ամեն բանը չկարողանամ հիշել, բայց մոտավորապես իմաստը, ասավ, լսեք, նախ իր շնորհակալությունը հայտնեց, ասավ, լսեք, ես չգիտեմ, դուք ինչ կուսակցություն եք, բայց ես կուզենամ ձեր կուսակցությունից լինեմ։ Օ, Տեր իմ Աստված, Երանի մեզ իմաստություն տաս, որ Մոսեսը իր Սաղմոսի մեջ ասում է, ցույց տուր մեր վերջը, որ իմաստուն սիրտ ընդունենք, ժողովուրդ, ով կարող ասի, քանի օր, քանի ամիս, քանի տարի իրան մնացել, ես չեմ կարող ասել, մենակ մի բան գիտեմ, որ իմաստուն Աստծո խոսքը ասում է, վաղվա օրը քոնը չի, այսօր հարցերդ լուծի, այսօր մեղա արի, այսօր որոշում կայացրա, այսօր ասա, Տեր, անհոգ եմ եղել, անտարբեր եմ եղել, կողքս մեռել եմ, վեճս չի եղել, այսօրվանից տենց չի լինելու, ես դառնալու եմ բարի սամարացու նման, որովհետև Հիսուսն ասավ, գնա, դու էլ այդպես արա, դե գնա ու արա, ամեն։ Ի տարբերություն Սուրբ Քահանայի, սամարացին վիրավորվածների բարեկամներ, կպավ այդ վիրավորին, պարզեց, որ մեռած է, մեռած չէ, կիսամեռ է, նա իր կարեկցանքով, գտասրտությամբ և բարությամբ արեց այդ, քանի որ ինքը անմաքուր էր, անմաքուրին կպնելը իր համար, հասկանում եք ինչ եմ ասում, շատ քրիստոնյաների իրենց սրբությունը խանգարում է, ես մի մարդու պատմություն լսեցի, իհարկե հին պատմությունը, առնվազն մի երևի 45-50 տարվա պատմություն, որ կրթված մարդը, երբ որ 50 տարի առաջ նորապաշխարում են, գնում են Հովիտուն, Հակոբ եղբորտուն, աղոտք են անում, և երկու եղբայր, որ համասարանում են սովորում, գնում են աղոտք են անում, երկուսն էլ Սուրբ Հոգով մկրտվում են, հիմա ինքը պատմում, ասում,
Հետո որ եկանք, նստեցինք տրոլեյբուս, մենք մեզ զգում էինք ամենամեծը։ Եվ ասում եմ հանկարծ տեսա մի հատ ծերունի բարձրացավ, հիմա իմ մեջ պայքար է գնում, ես շատ մեծ եմ, ես ոնց կանգնեմ ինքը նստի, Սուրբ Հոգին իմ մեջ է, ես էլ եմ կայնել։ Ոնց է ձեր համար։ Իսկ անմաքուր սամարացու համար արգելք չկար։ Այսպես ասենք, նա սուրբ չէր, որ պղծվեր։ Նա ուղղակի պիղծ էր և կպավ պղծված մեկին և փրկեց նրան։ Հիսուս նրան գովեց, Հիսուս նրան արժևորեց, չվախեցավ անմաքրությունից։ Ոչ մի կրոնական սահմանափակում չէր կարող նրան կանգնեցնել, չէր կարող, կարեկցանքը գործողության մեջ էր, և դա անհաղթահարելի էր, կարեկցանքը զգացմունք չի, որ ունենք, այլ գործ է, որ անում ենք, բայց ծավակցում եմ, հեչ է ծավակցես, ինչ կարասանես։ Ասա, ինչ կարասանես։ Այդ ցավակցելն էլ կեղծավոր մի բան ասում ենք, էլի։ Բա ու հենց նա ոչինչ չասենք, ոնց կլի։ Հասկացեք, ես գրեհիկ չեմ, եւ ոչ էլ հասկացեք, ինչ եմ ուզում ասեմ։ Մի քիչ միգուցե գույները խտացնում եմ, որ հասկանալի դառնա ավելի։ Բայց որ քրիտիկական կարևորության հարցը ամեն օր ուղեկցում է մեզ և որոշում է մեր հոգևորության աստիճանը, որոշում է, թե մենք ով ենք, այստեղ արդեն երկու կարծիք չկա, հաստատ այդպես է։ Այո, կարեկցանքը գործողության մեջ հենց սա է, անհաղթարելի է, կարեկցանքը զգացմունք չի, որ ունենք, այլ գործ է, որ անում ենք, և այս երկու պատվիրաններից կախված է ամբողջ Աստված պաշտությունը, օրենքը և մարգարեները։ Աղոթենք, կանգնենք, խնդրեմ, կամ նստած գլուխներդ կախեք տիրոջ առաջ։ Երկնավոր Հայր, մենք հաճախ աղոթում ենք ու ասում ենք, ուզում ենք քեզ նմանվել, բայց մեր կյանքը դա չի հաստատում։ Հավանաբար մտածում ենք քեզ նմանվենք, երբ որ ջրերի վրայով քայլում էիր։ Հավանաբար ուզում ենք քեզ նմանվել, երբ որ դու մեռելին հարություն էիր տալիս։ Հավանաբար քո արած հրաշքները, հացի բազմացումը նկատի ունենք, բայց դու մեզ սովորեցնում ես քեզ նմանվենք որպես ծառա, որպես կյանքը զոհող ուրիշների համար։ Տեր, դարձրում ես այդպիսին, սովորեցրում ես ապրել քո նման, որ չդառնանք ձևապաշտ և փարիսեցի, այլ դառնանք բարի սամարացի։ Հիսուս Քրիստոսի անունով եմ աղոթում ու փառքը տալիս եմ քեզ։ Ամեն։